Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Մեր այս ժամի թողարկումը սկսում ենք ցավալի լուրով։ Դեկտեմբերի 10-ին ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում նախնական տվյալներով համաճարայակցի կողմից արձակված գրակոցներից մահացու հրազենային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող Շարքային Սենիկ Աշոտի Արզումանյանը, ծնված 2002 թվականին։ Եվս երկու զինծառայող վիրավոր են, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ընդհանում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար։ Հայաստանն Ադրբեջանին կոչ է անում զերծ մնալ սադրիչ ռետորաբանությունից և գործողություններից, չխոչընդոտել տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու ջանքերին, նշված է Հայաստանի արտգործնախարարության հայտարարությունում, որի համաձայն Հայաստան-Ադրբեջան սահմանագոտու ամբողջ երկայնքով Ադրբեջանի զինված ուժերի կողմից ձեռնարկվող զինված սադրանքները կրում են ամենօրյա բնույթ, դրանք պլանավորված են և տարածաշրջանում իրադրությունը շարունակաբար սրելու նպատակ ունեն։ Այս արձանագրումը հենվում է այն փաստի վրա, որ Ադրբեջանը շարունակաբար զարգացնում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի անհեթեթ ռետորաբանությունը, ինչը հակասում է երակողմ հայտարարություններին։ Նկատելով, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները մայիսից ապօրինի կերպով ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք և օկուպացրել ավելի քան 40 քառակուսի կիլոմետր տարածք, արտգործնախարարությունը շեշտել է։ Դեկտեմբերի 10-ի միջադեպը տեղի է ունեցել օկուպացված այդպիսի հատվածներից մեկում։ Մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել զորքերի հայելային հետքաշման մասին Հայաստանի Հանրապետության առաջարկին, որը նոյեմբերի 26-ին ադրբեջանական կողմին է փոխանցվել նաև գրավոր։ Հայաստանի Հանրապետությունը միջազգային հանրության ուշադրությունը հրավիրում է վերաշարադրված փաստերի նաև այն հանգամանքի վրա, որ պաշտոնական Բաքուն շարունակում է ռազմաշունչ հայտարարություններով ուժի կիրառման հստակ սպառնալիքներ հնչեցնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության նկատմամբ, խախտելով միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, այդ թվում ՄԱԿ-ի կանոնադրությունը և վտանգելով տարածաշրջանային և գլոբալ անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետությունն Ադրբեջանի Հանրապետությանը կոչ է անում զերծ մնալ սադրիչ ռետորաբանությունից և գործողություններից, չխոչընդոտել տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու ջանքերին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը կարծում է, որ իրավիճակի հետագա սրումից խուսափելու միջոցներից մեկը կարող է լինել հայ-ադրբեջանական սահմանագծից զորքերի հայելային հետքաշումը և սահմանագծի երկայնքով միջազգային մոնիթորինգի մեխանիզմի գործարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր գրառում է կատարել, որը վանրադարձել է իր և կառավարության հասցեին հնչող քննադատություններին։ Նա մասնավորապես նշել է, որ ներքին հայրենասերները չեն հանդարտվում, որովհետև նրանց արտաքին գործընկերները առաքելությունը ավարտված չեն համարում։ Ոմանց կողմից գեներացվող դավաճան իշխանության ռիտորիկան ամենևին էլ կորսված հայրենիքի ցավի ձայնարկումը չէ։ Դա շատ լրջորեն մտածված և երկար տարիներ նախապատրաստված հիբրիդային պատերազմի դրվագ է։ Այս մասին այսօր Facebook սոցիալական ցանցում գրառում է արել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2018 թվականին վարշապետի կարգավիճակում չէլ հասցրել կարդալ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային թղթերը։ Այդ նույն ուժերը փսփսում էին, թե մեր իշխանությունը պատրաստում է հանձնել հողերը։ Այդ միտքը կամաց-կամաց քայլ առ քայլ ականջ առ ականջ շրջանառության մեջ էր դրվում։ Նպատակը մեկն էր, որ եթե երբ գա Արցախի ու Հայաստանի շահերը զենքով պաշտպանելու ժամանակը, արժանահավատ հնչի միտքը, թե կռիվն ու պայքարը անիմաստ են, ամեն ինչ վերևներում պայմանավորված է, հողերը հանձնված են, և այս թեզերի միջոցով երկրի դիմադրողականությունը, զինվորի մոտիվացիան ու կամքը կոտրվի, իսկ մինչ հնարավոր պատերազմը թուլանա երկրի դիրքը բանակցային սեղանի շուրջ։ Փաշինյանն ընդգծել է, որ նման կոմբինացիաները իհարկե կառուցվում են դրսի և ներսի ուժերի սերտ գործակցությամբ, և ներսում նմանատիպ խոսույթները ձևավորողները շատ հաճախ չեն էլ կռահում, ինչին են մասնակցում, որովհետև ամենը մատուցվում է բարձր հայրենասիրական սոուսով։ Բայց վերնախավային նեղ շրջանակը չի կարող չիմանալ սեփական առաքելությունը, որ հիմնված է արտաքին ուժերի հետ փոխշահավետ գործակցության վրա։ Արտաքին ուժերը տարածքներ, ներքին ուժերը իշխանություն։ 2020-2021 թվականներին առաջին մասը ստացվեց, երկրորդ մասը ոչ։ Բայց ինչպես տեսնում ենք, ներքին հայրենասերները չեն հանդարտվում, որովհետև նրանց արտաքին գործընկերները առաքելությունը ավարտված չեն համարում։ Վարչապետը տեղին է համարել նաև քննադատությունը կառավարության և պետական մարմինների հասցեին ուղված հարցադրումը, իսկ ինչու չեք կանխում։
Իհարկե, կան տասնյակ գործոններ, դրանցից առանցքայինը պետական ինստիտուտների կայացածության աստիճանն է։ Այս է պատճառը, որ համարում եմ, որ մեր առանցքային խնդիրները պետականության և պետական ինստիտուտների կայացածության ցածր մակարդակն է, և հիմնական անելիքը պետականության և պետական ինստիտուտների զարգացումը, որ մեր ապագայի միակ երաշխիքն է իմ խորին համոզմամբ։ Փաշինյանը գրառումը ավարտել է նշելով, թերևս շարունակելի։ Մկրտիչ Իսրայելյան, Freenews, Ազատ, Լուրեր։ Կալանավորվել են նոյեմբերի 16-ին Ադրբեջանի ներխուժման ժամանակ մարտական դիրքերից փախուստի դիմաց զինծառայողներ։ Պարզվել է, որ 2021 թվականի նոյեմբերի 16-ին ժամը 11:30-ի սահմաններում հակառակորդ ուժերը հարձակում են գործել Սյունիքի մարզի Կիլիսալի բնակից իշխանասար հատվածում տեղակայված թվով 3 մարտական դիրքերի ուղությամբ, որի ընթացքում մարտական հերթապահությունում ընդգրկված դիրքի պատասխանատուն, դիրքի ավակը և երկու դիտորդները խախտել են մարտական հերթապահության կրման կանոնները։ Տեղեկանալով հակառակորդի հարձակման մասին փորձել են բանակցություններ վարել մարտական դիրքի պահպանության տարածք ներխուժած հակառակորդի զինծառայողների հետ, ովքեր էլ փորձել են գերեվարել մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմին։ Դիրքերի անձնակազմը թողել է մարտական դիրքերը և դիմել փախուստի, որի հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք մարտական դիրքեր, որոնք անցել են հակառակորդի վերահսկողության տակ։ Փախուստի դիմաց դիրքերի ընդհանուր 24 զինծառայողները հակառակորդի կողմից շրջափակվել և գերեվարվել են։ Առավել մանրամասն մեր հաջորդ թողարկմանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի նախաձեռնությամբ առցանց անցկացվող հանուն ժողովրդավարության համաժողովին հանդես է եկել ելույթով։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ Հայաստանը հանձնարու է նպաստելու ժողովրդավարության ամրապնդման համաշխարհային առաքելությանը։ Հանուն ժողովրդավարության համաժողովը կազմակերպվել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի նախաձեռնությամբ։ Միջոցառման օրակարգում են եղել ժողովրդավարության դեմ սպառնալիքներին դիմագրավելու, կոռուպցիայի դեմ պայքարին ու մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերող հարցեր։ Ելույթի ժամանակ Հայաստանի վարչապետը նշել է, որ Հայաստանի քաղաքացիները չեն թերագնահատում ժողովրդի կառավարման արժեքը և նրանք դրա համար պայքարել են մեր նորագույն պատմության ընթացքում։ 1991 թվականին քվեարկելով անկախության օգտին մենք նաև վերականգնեցինք բազմակուսակցության համակարգը եւ քաղաքական իրավունքների շրջանակը, որը կոչված էր հզորացնել անհատ քաղաքացուն։ Վերջին 3 տարիների ընթացքում հայերը 2 անգամ նախընտրել են ժողովրդավարությունն ավտորիտարիզմից։ Առաջինը տեղի ունեցել 2018 թվականին ոչ բռնի թավշյա հեղափոխությունը եւ դրան հաջորդած ազատ ու արդար արտահերթ ընտրությունները։ Երկրորդը տեղի ունեցավ
Խորհրդակցական հարթակի օրակարգը պետք է միտված լինի փոխշահավետ օրակարգի ձևավորմանը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել խորհրդակցությունը հիմնվելով տարածաշրջանի բոլոր երկրների իրավունքների հարգման և ներգրավման անհրաժեշտության վրա։ Արցախում արյունալի և հյուծիչ պատերազմից 1 տարի անց մայրաքաղաք Փարիզն իր համերաշխությունն է հայտնում հայերին բարեկամության հերթական լուսավոր էջը բացելով հայ-ֆրանսիական հարաբերություններում։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Փարիզում ներկա է գտնվել Հայաստանի Էսպլանադի պաշտոնական բացմանը։ Էսպլանադը մեկ տարածքի մեջ է ներառելու Կոմիտաս վարդապետի արձանը և Երևանի այգին։ Միջոցառմանը մասնակցել է Փարիզի քաղաքապետ Անի Դալգոն, նաև պատգամավորներ, սենատորներ, պաշտոնյաներ, մտավորականներ։ Նախարարը բարձր է գնահատել բացման իրադարձությունը, այն համարելով դարերի խորքից եկող բարեկամության ևս մեկ խորհրդանշական դրսևորում։ Այստեղ Փարիզի սրտում մեր բարեկամ ֆրանսիացի ժողովուրդը հերթական անգամ մեծանում է Հայաստանին ու հայ ժողովրդին։ Այս իրադարձությունն առավել քան խորհրդանշական է։ Արցախում արյունալի և հյուծիչ պատերազմից 1 տարի անց մայրաքաղաք Փարիզն իր համերաշխությունն է հայտնում մեզ հայերիս հայ-ֆրանսիական բարեկամության հերթական լուսավոր էջը բացելով մեր առանձնաշնորհյալ հարաբերությունների պատմությունը։ Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ մայրաքաղաքում հանրային տրանսպորտի նոր շարժակազմը դեկտեմբերի 12-ին սկսում է աշխատանքը։ Նոր ավտոբուսներ պետք է մուտք գործել միայն առջևի դռնից, վճարել ուղևորության սկզբում մետաղադրամ ընդունող սարքերի միջոցով և ուղևորության վերջում ավտոբուսից դուրս գալ ետևի դռնով։ Մինչև միասնական էլեկտրոնային տոմսային համակարգին անցնելը վճարման սարքը կընդունի միայն 100 դրամանոց մետաղադրամներ։ Դեկտեմբերի 12-ից միջին դասի նոր ավտոբուսներով կսպասարկվեն Երևանի ներհամայնքային ավտոբուսային հետևյալ երթուղիներ 3-20-97-99։ Միաժամանակ առանձին ճանապարհահատվածներում իրականացվող շինարարական աշխատանքներով և տեխնիկական հարցերով պայմանավորված ժամանակավորապես ավտոբուսային համար 97 երթուղին կշահագործվի մինչև Նոր Նորքի առաջին զանգված Նանսենի փողոցով Լվովյան փողոցի փոխարեն, իսկ ավտոբուսային համար 99 երթուղին կշահագործվի մինչև Ուլնեցու փողոցի վերջնամաս, շրջանցելով Հասրաթյան, Քանաքերցու, Ֆանարջյան փողոցները։ Բրիտանիայի վերաքննիչ դատարանը բավարարելով Միացյալ Նահանգների արդարադատության նախարարության հայցը չեղարկել է Վիկիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանժին ԱՄՆ-ին արտահանձնելու արգելքի մասին առաջին ատյանի դատարանի ընդունած որոշումը։ Վերաքննիչ դատարանի վճիռը կարող է բողոքարկվել Բրիտանիայի բարձրագույն դատարանում, ուստի Ասանժին այս պահին անհապաղ արտահանձնում չի սպառնում։ Վիկիլիքս կայքում ԱՄՆ-ի տարբեր գերատեսչությունների գաղտնի զեկույցները հրապարակելու համար նրա դեմ ԱՄՆ-ում 11 կետից բաղկացած մեղադրանք է առաջադրվել։ 2012 թվականից Ասանժը թաքնվում էր Լոնդոնում Էկվադորի դեսպանատանը, բայց 2019-ին Էկվադորը զրկեց նրան ապաստանից ու բրիտանական ոստիկանությունը ձերբակալեց Ասանժին։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Գերմանիայի նոր կանցլեր Օլաֆ Շոլցի հետ առաջին հեռախոսացրույցի ընթացքում նշել է, որ սպասում է Ուկրաինայի հարցով սերտաշխատելու հնարավորության արձագանքին։ Ըստ Բայդենի, Ռուսաստանը պարբերաբար հերքել է Արևմուտքի և Ուկրաինայի մեղադրանքները կապված ագրեսիվ գործողությունների հետ, հայտարարելով, որ չի պատրաստվում հարձակվել որևէ երկրի վրա։ Դե իսկ իրեն վերագրվող ագրեսիայի մասին հայտարարություններն էլ համարում է պատրվակ ռուսական սահմանների մոտ ՆԱՏՕ-ի առավել մեծ ռազմական տեխնիկա տեղակայելու համար։ Լեհաստանի վարչապետը վերշնագիր է ներկայացրել Ռուսաստանին եվրոպական երկրների հետ Մոսկվայի հետագա փոխհարաբերությունների հետ կապված։ Ըստ նրա, Ռուսաստանը ցանկանում է պարակտել Եվրոպան, ուստի զիջումների ժամանակ նավարտվել է։ Պետք է դիմել կոշտ պատժամիջոցների, նրա խոսքով Արևմուտքը չպետք է թուլություն դրսևորի, համաձայնելով հյուսիսային հոսք երկու գազատարի գործարկմանը։ Համաշխարհային բանկի տնօրենների խորհուրդը մինչև տարեվերջ սառեցված միջոցներից 280 միլիոն դոլար կտրամադրի Աֆղանստանի աջակցության համար։ Աֆղանստանի վերակառուցման ֆոնդի դոնորները որոշել են այդ գումարը տրամադրել Պարենի համաշխարհային ծրագրին և ՄԱԿ-ի մանկական հիմնադրամին։ Պարենի համաշխարհային ծրագրին կփոխանցվի 180 միլիոն դոլար, ավելի քան 2 միլիոն մարդու սննդամթերքով ապահովելու համար։ ՅՈՒՆԻՍԵՖ-ը կստանա 100 միլիոն դոլար, ինչը թույլ կտա բժշկական օգնություն հատկացնել ավելի քան 12 միլիոն մարդու և պատվաստել 1 միլիոն մարդու։
Արգենտինայի միամար քաղաքում բողոքի ակցիաներ են անցկացվում ոստիկանական կրակոցից 16-ամյա դեռահասի սպանությունից հետո, որը փորձել էր փախչել ոստիկանության հսկի ցանցագրային կետից։ Քաղաքի բնակիչները պահանջում են միջադեպի մանրակրկիտ հետաքննություն և արդարադատություն ոստիկանի նկատմամբ։ Ցույցերը սկզբում խաղաղ են եղել, սակայն հետո մասնակիցները քարեր են նետել իրավապահների և ոստիկանների բաժանմունքի ուղղությամբ։ Հյուրավար հեղուկով շշեր նետելու հետևանքով էլ հրդեհ է բռնկվել։ Իրավապահները փորձել են զսպել ցուցարարներին, ռետինե փամփուշտներ արձակելով և արցունքաբեր գազ կիրառելով։